Եւ այն օրերից մեկում, մինչ տաճարում ուսուցանում էր ժողովրդին եւ աւետարանում, վրա հասան քահանայապետներն ու օրենսգետները ծերերով հանդերձ եւ ասացին նրան. «Ասա մեզ, ի՞նչ իշխանութեամբ ես դու անում այդ, կամ ո՞վ է, որ քեզ տվեց այդ իշխանությունը»։ Յիսուս պատասխան տվեց նրանց եւ ասաց. «Ես էլ ձեզ մի բան հարցնեմ, եւ դուք ինձ ասացէք. Յովհաննէսի մկրտութիւնը երկնքի՞ց էր, թէ մարդկանցից»։ Եւ նրանք իրենց մտքում խորհեցին եւ ասացին. «Եթէ ասենք՝ երկնքից էր, կ'ասի՝ իսկ ինչո՞ւ չհաւատացիք նրան։ Եւ եթէ ասենք՝ մարդկանցից, ամբողջ ժողովուրդը մեզ կը քարկոծի, որովհետեւ իրենց մտքում Յովհաննէսի մասին հաստատ համոզում կայ, թէ նա մարգարէ է»։ Եւ պատասխան տուեցին, թէ չգիտեն որտեղից է։ Եւ Յիսուս նրանց ասաց. «Ես էլ ձեզ չեմ ասի, թէ ինչ իշխանութեամբ եմ անում այս»։